Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա քաղաքացի դիտորդ նախաձեռնության մամուլի Ասիլիսը, հետընտրական փուլում ընտրախախտումների բողոքարկման գործընթացի վերաբերյալ։ Մեր բանախոսներն են Լուսնե Հակոբյան, քաղաքացի դիտորդ նախաձեռնության անդամ, իրավունքի Եվրոպա ՀԿ ՀԿ, և Լևոն Բարսեղյան, քաղաքացի դիտորդ նախաձեռնության անդամ, Գյումրու ժուռնալիստների ասպարեզ ակումբի ղեկավար։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավերընդունելու և ներկա գտնվելու համար Ասուլիսին։ Տմին Հակոբյան, եթե ձեզանից սկսենք, ապա ինչ, ուրեմն, ընտրախախտումների մասին է խոսքը և ինչպես է ընթացել կամ ընթանում բողոքարկման գործընթացը այս պահին, ընտրեմ։ Ընտրախախտումները արդեն ներկայացրել էինք և քանակական տվյալները և ինչպես կարելի է ծանոթանալ դրանց, մեկ անգամ ևս հիշեցնեմ, որ ընտրության օրը մեր ստացած ահազանգերը ընտրախախտումների մասին տեղ են գտել քաղաքացի դիտորդ նախաձեռնության ընտրախախտումների քարտեզում, որը հասանելի է citizenobserver.am կայքում, և առայսօր այնտեղ կարելի է ծանոթանալ դրանց, հետևաբար դրանց մասին չեմ խոսի, կխոսեմ ավելի շատ հետ ընտրական բողոքարկումների մասին։ Ուրեմն մեր ստացած ահազանգերի մոտ 1000 ահազանգով, որոնք ստուգվել են, ներկացվել են բողոքներ, այդ բողոքների ընդհանուր թիվը կազմել է 325, բողոքները ներկայացվել են տարածքային ընտրական հանձնաժողովներ, համարյա բոլոր տարածքային ընտրական հանձնաժողովներ, բացի թիվ 6-ից, ուրեմն բողոքները եղել են երկու բնույթի, առաջին տեսակը օբյեկտիվ ընտրական իրավունքի խախտումների վերաբերյալ բողոքներն են եղել, դրանց թիվը եղել է 167, դրանցից յուրաքանչյուրը ամփոփել է տասնյակ ընտրախախտումների մասին փաստեր, և պահանջը եղել է համապատասխան հանձնաժողովին գնահատել այդ խախտումների ազդեցությունը տվյալ տեղամասում կամ ընտրատարածքում ընտրությունների արդյունքների վրա։ Ուրեմն օբյեկտիվ ընտրական իրավունքի խախտումները վերաբերում են դիտորդներից բացի ընտրական պրոցեսում գործող այլ անձանց իրավունքների խախտումներին կամ քաղաքացիների ընտրական իրավունքների խախտումներին, ուղղորդումների, վերահսկումներին և այլն, դրանք են, իսկ 158 բողոք ներկայացրել ենք դիտորդների սուբյեկտիվ ընտրական իրավունքի խախտումներով, այն է, երբ խախտվել են դիտորդի տարբեր իրավունքներ, չեն գրառվել նրա դիտարկումները ընտրական տեղամասի գրանցամատյանում կամ ստեղծվել են ինչ-ինչ բնույթի այլ խոչընդոտներ դիտորդի գործառույթների իրականացման հարցում կամ դիտորդների նկատմամբ կիրառվել են բռնություն, ճնշումներ և այլն։ Ուրեմն գործընթացի մասին մի շարք խոչընդոտներ, որոնք թույլ չեն տալիս հանձնաժողովներին իրականացնել արդյունավետ քննություններ, պայմանավորված են օրենսգրքի պրոբլեմներով, մասնավորապես դրանք են արգելքը բողոքները ներկայացնել փոստով, ինչի արդյունքում ստիպված ես բողոքները առձեռն տանել և հանձնել համապատասխան տարածքային հանձնաժողով, և պատկերացրեք, եթե հանձնաժողովը օրինակ կապանում է, ապա ինչքան կտևի այստեղից բողոք տանելը կապան։ Երկրորդը, ուրեմն պայմանավորված է բողոքներ ներկայացնելու ժամկետներով, ինչպես գիտեք, ընտրության օրը բողոքներ կարելի է ներկայացնել մինչև ժամը 22:00-ն, հաջորդ օրը 12:00-ից մինչև 18:00 և երրորդ օրը 9:00-ից մինչև 11:00։ Սա նշանակում է, որ առաջին օրը ընտրությունների արդյունքների ամփոփման ժամանակ, քվեարկության արդյունքների ամփոփման ժամանակ համարյա ոչ մի բողոք հնարավոր չի ներկայացնել, որովհետև հանձնաժողովները դրանք պարզապես չեն ընդունի հղում կատարելով օրենքին։ Հաջորդ օրենսդրական խոչընդոտը, եթե դիտորդը ներկայացնում է բողոք ներկայացուցչի միջոցով,
ապա այդ ներկայացուցիչ չի լիազորագիր չկծելը, ունենում է լուրջ իրավական հետևանք։ Եվ վերջինը դա նորամուծություններ ընտրականորեն գրքի դիտորդների վկայականների պատճենները կցելու պարտադիր պահանջը, ինչը մի ահավոր մղձավանջ էր ստեղծել մեր կազմակերպությունների համար, որովհետև պատկերացրեք, ունեինք 3000 դիտորդ և ըստ տեղամասերի այդ նույն օրը կամ երկրորդ կամ երրորդ օրը այդ մարդկանց վկայականների պատճենները կցելը ամեն բողոքի, դա ահագին լուրջ և ժամանակատար խնդիր էր և բացարձակապես աննպատակ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունի և կազմակերպությունների և այդ կազմակերպություններից որպես դիտորդ հանդիսացող անձանց ցուցակը, անուն, ազգանուններ և այլ տվյալներ, և ինքն է հենց տալիս այդ վկայականները և այդ պարագայում ինչի է իրեն պետք ունենալ նրանց պատճենները կցված բողոքները։ Ինչ վերաբերում է տարածքային ընտրական հանձնաժողովների կողմից մեր բողոքները քննելուն, ցավոք սրտի մենք առաջին օրը չկարողացանք բողոքներ ներկայացնել հենց այդ ժամկետային սահմանափակումների պատճառով, բողոքներ ներկայացրել ենք ընտրությունների հաջորդ օրը և երրորդ օրը, ամսի 4-ի առավոտյան ներկայացրել ենք մեր բոլոր բողոքները, այդուհանդերձ ընտրական հանձնաժողովներից օրեր է պահանջվել տարածքային ընտրական հանձնաժողովների մասն եմ խոսում, այդ բողոքները քննության առնելու համար։ Նրանք այդ ընթացքում մենք տարածքային հանձնաժողովներում ունեցել ենք դիտորդներ և ընտրության օրը և ընտրության օրվան հաջորդող 4-5 օրերի ընթացքում և նրանց հաղորդումների համաձայն տարածքային հանձնաժողովները մատնված են եղել անգործության և ամբողջ ժամանակ փորձել են մեր դիտորդներին հեռացնել իրենց տարածքից, ասելով, որ իրենք նիստեր չեն գումարում, ոչինչ չի կատարվում, իրենք իրենց գործառույթները կատարել, ավարտել են և այլն, այնինչ իրենք առնվազն պետք է քննության առնեին մեր բողոքները։ Այդ ամեն ինչը չի կատարվել, փաստում ենք, որ նրանք ուղղակի նստած սպասել են, թե երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է գրի այդ բողոքների շաբլոնները, որոշումների այդ բողոքներով և իրենց բաժանին, որպիսի իրենք ամսի 6-ին և 7-ին սկսեն նիստեր գումարել և ուղղակի ընթերցել այդ որոշումները։ Հենց այդպես է եղել է 6-ի երեկոյան և ամսի 7-ի առավոտյան այսպես բոլոր հանձնաժողովներից տարածքային սկսեցին մեզ զանգահարել, ասելով, որ նիստեր են գումարում, այդ նիստերը ուրեմն գումարվում էին անկախ տարածքային հանձնաժողովի գտնվելու վայրից, բոլորը ամսի 7-ին ժամը 12-ին անխտիր, և ուղղակի մեզ ոնց որ կես ժամ առաջ, մի ժամ առաջ ծանուցում էին, որ նիստեր են իրենք գումարում, հույս ունենալով, որ մեր փաստաբանները չեն հասցնի ներկայանալ, այդուհանդերձ են ամենահեռավորները չհասցրեցինք իհարկե, բայց հիմնականում, որը որ ծանուցվել ենք, գնացել ներկայացել ենք ի զարմանս տարածքային հանձնաժողովների և ականատեսն ենք եղել այն փաստի, որ տարածքային հանձնաժողովները ուղղակիորեն գործում են որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի տարածքային մասնաճյուղեր, որևէ ինքնուրույնություն այնտեղ չկա, որևէ վարույթ չի իրականացվում, ուղղակի իրենք ընթերցում են նախապես իրենց տրամադրված որոշումները և անգամ այնքան ոչ կոմպետենտ են, որ շատ անգամ այդ որոշումները այդպես տառացի էլ հրապարակել են, այնտեղ ուղղակի այդ շաբլոնում եղել է, որ այ եթե այսպիսի բողոք պտի ներկայացվի, ապա այսպիսի հիմնավորման պտի մերժեք, բայց հենց այդ շաբլոնն էլ այսպես մնացել է ու այդպես էլ փակցրել են իրենց պատերին առանց որևէ փոփոխության ենթարկելու։ Նաև ասեմ, որ հետո երբ սկսեցին տեսնել, որ մենք ներկայանում ենք այդ ծանուցված բոլոր նիստերին, նոր տակտիկա մտածեցին և սկսեցին այլևս մեզ չծանուցել այդ նիստերի մասին, և դա մեկ այլ լուրջ խնդիր է առաջացնում մեզ համար, քանի որ տարածքային ընտրական հանձնաժողովների որոշումները ուժի մեջ են մտնում նիստերում հրապարակվելու պահից։
Հետևաբար պատկերացրեք, եթե մենք չգիտենք նիստի ժամը, հնարավորություն չենք ունեցել ներկա գտնվելու այդ նիստին, ապա նաև չգիտենք, թե այդ որոշումը որ պահից է մտել ուժի մեջ, եւ այդ բողոքարկման երրորդյա ժամկետը, որը հոսում է նիստում հրապարակվելու պահից, հոսում է, եւ մենք այդպես էլ անտեղյակ ենք, թե մեր բողոքը ինչ ճակատագրի արժանացել։ Դրան գումարվում է նաեւ այն, որ նիստում, երբ որ որոշումը հրապարակվում է, այդ որոշումը քեզ հասանելի չի դարձվում։ Ինքը ուղղակի բանավոր տեքստ է, որը հրապարակվում է, եւ պարտավորությունը տարածքային հանձնաժողովի այն է, որ հրապարակման պահից 24 ժամվա ընթացքում իրենք դա պետք է փակցնեն այդ հանձնաժողովի շենքի ինչ-որ մի պատի, որը բոլորի համար պետք է տեսանելի լինի։ Հիմա պատկերացրեք դիտորդը, որը բողոք է ներկայացրել, պետք է գնա կանգնի այդ պատի տակ, այդ նիստից հետո 24 ժամվա ընթացքում եւ սպասի, թե այդ բողոքը երբ պետք է իրենք փակցնեն պատին։ Դրան գումարվում է նաեւ այն, որ այդ պատերը միշտ չի, որ դրսի պատեր են, եւ այն հանձնաժողովները, որոնք քաղաքապետարանների եւ այլնի շենքերում են, մուտքը փակ է լինում եւ պատճառաբանում են, որ դե շաբաթ կիրակի է, այս շենքը փակ է, եւ հետեւաբար այդ որոշումները էլի հասանելի չեն։ Տարիներ շարունակ այս կարգավորումների մասին մենք բարձրաձայնել ենք, որ առնվազն պետք է այդ որոշումները հրապարակվեն ԿՀ-ի կայքում, այնպես ինչպես ԿՀ-ի որոշումներն են հրապարակվում, բայց հասկանալիորեն այդ կարգավորումը չի փոխվում շատ հասկանալի պատճառներով։ Այդ որ որոշումները մեզ հասանելի են դարձվել, դրանցով մենք բողոքներ ենք ներկայացրել ամսի 8-ին կազմել ենք այդ բողոքները, եւ ամսի 9-ին փորձել ենք ներկայացնել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի ընդունել, ասելով, որ ոչ աշխատանքային օր է։ Բոլորս հիշում ենք, որ դա կիրակի օր էր։ Միևնույն ժամանակ, ժամը 3-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ օրը նիստ էր գումարել եւ ամփոփում էր ընտրությունների արդյունքները, եւ ապա եւ անհասկանալի է, թե դա ինչ նիստ էր եւ ինչու էր այդ օրը ոչ աշխատանքային, եթե իրենք միևնույնն է նիստ գումարել են։ Այդ տարբեր, այդ օրվա տարբեր ժամերի ընթացքում այդ բողոքները փորձել ենք հասանելի դարձնել ԿՀ-ին, եւ աննպատակ չէր դա։ Ամսի 7-ին էին տարածքային հանձնաժողովները որոշումներ կայացրել, եւ մենք 3 օր ունեինք դրանք բողոքարկելու համար, բայց մենք մի ամբողջ 24 ժամ չքնելով այդ բողոքները, այդ որոշումների վերաբերյալ բողոքներ ենք տարել ներկայացել, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրությունների արդյունքները ամփոփելու ժամանակ իր ձեռքի տակ ունենա այդ խախտումները եւ հաշվի առնի դրանք արդյունքներն ամփոփելիս, բայց ակնհայտ է, որ միտում է եղել եւ դիտավորություն է եղել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ուղղակիորեն չընդունելու այդ բողոքները, որպեսզի եւ չգնահատի։ Թվական տվյալներով կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացրել ենք 50 բողոք։ Ապրիլին, հա։ 17 տարածքային հանձնաժողովների որոշումների վերաբերյալ։ Այսինքն ընտրական տարածքային ընտրական հանձնաժողովների որոշումների վերաբերյալ ձեր բողոքարկման որոշումները վերաբերյալ 50 բողոք եք ներկայացրել։ Այսքան։ Եվ առաջոր լուր չունենք դրանից։ Շնորհակալ եմ։ Հետո խոսեմ նաև ցուցակներից, բայց թող պարոն Բարսելին։ Հա, ըստ էության խոշոր հաշվով գնացքը գնացել է, եւ այս ջանքերը բարեխիղճ ջանքեր են, որոնք պիտի ներդրվեն ընդհանրապես մի կողմից այս ընտրական օրենսգիրքը փորձարկելու համար, եւ ի վերջո խախտումների եւ վարչարարության մասին վիճակագրություն է ստացվում, ի վերջո կհասկանանք, թե մոտավորապես պատկերն ինչ է ներառյալ հանձնաժողովների, այդ թվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի ինչ որ մասնակի թափթփված եւ ավելի շատ ըստ երևույթին դիտավորյալ աշխատանքի ներբերանգները երևում են։ Միաժամանակ կուզեի նշել, որ հանրության մեջ հանկարծ սխալ տպավորություն ստեղծվի, թե
այս դիտորդական առաքելությունը փորձում էր փրկել ընտրությունները ընդհանրապես, այդպես չէ, դիտորդությունը հատկապես քվեարկության օրվաններ վերաբերվում նաև այս հետագա բողոքարկման գործընթացները, ինչպես նաև մեր աշխատանքի որակի մեր վերանայումները կամ վերահսկողությունը, որի մասին լրացուցիչ տեղեկություններ կլինեն։ Այլ ընտրությունը նախընթաց ամբողջ ժամանակահատվածը նույնպես ներառում էր, որի մեջ, ինչպես արդեն ցես հայտնի է, բազմաթիվ խախտումներ, օրինազանցություններ եւ քրեական հանցագործության տարեր պարունակող դրվագներ են եղել։ Եվ եթե հանկարծ իշխանությունը լիներ ժողովրդից եւ պատշաճ հետաքննություն լինեին արդեն հայտնի փաստերի մասով, ամենքիդ հայտնի են մի ամբողջ շարք այդ փաստերից, ապա ակնհայտորեն պարզ կդառնար, որ ընտրություն տեղի չի ունեցել եւ տեղի ունեցել այն, ինչի մասին մենք արդեն հայտարարել ենք, մարդկանց ազատ կամ արտահայտման վրա լրջագույն ճնշումներ են եղել, տեղամասում համեմատաբար ավելի հանգիստ է եղել։ Մեր վերջնական զեկույցը դեռ չի եղել, կլինի, անպայման բոլորդ կիրազեկվեք փաստերի ահռելի ծավալներով, և սա համարեք ուղղակի միջանկյալ ասուլիս բողոքարկումների հետ կապված։ Շնորհակալություն, հարցեր կան, հարգելի գործընկերներ, խնդրեմ։ Ազատություն ռադիոկան, ԵԱԿ-ի մեգի դիտորդները նախնական զեկույց հրապարակեցին ընտրություններից անմիջապես հետո, և չնայած որ նշում են, որ հավաստի տեղեկություններ են եղել ընտրակաշարքի ճնշումների մասին, բայց իրենց գնահատմամբ ամեն դեպքում ԵԱԿ-ն ազդեցություն ունեցող չէին դրանք, նախնական համենայն դեպս արդյունքներով արդեն Եվրամիության հայտարարությունը ևս ունենք, որ ընտրությունները արտահայտել են ժողովրդի կամքը։ Ըստ էության ձեր նախաձեռնությունը նաև քաղաքական ուժերի համեմատությամբ միակն է, որ հստակորեն ասում է, որ չի արտահայտվել ժողովրդի կամքը, այս տարբերության մասին խնդրեմ խոսեք, և իսկապես կարծում եք դուք ունեք այնպիսի փաստեր, որոնք ապացուցում են, որ ԵԱԿ-ն ազդեցություն եղել է ընտրությունների արդյունքների վրա, որովհետև կարծես ընտրակաշարքի մասով միայն մեկ տեսանյութ կա, որը հնարավոր ընտրակաշարքի մասին է, և մնացած մասով այսպես տեխնիկական խախտումներ են կամ նման բաներ։ Եվրամիության դիրքորոշումը չէ ասի, որ արդեն արտահայտված է, Եվրամիության խոսնակի հայտարարությունը դեռևս չի նշանակում, որ դա իրենց դիրքորոշումն է։ Ինչ վերաբերում է ԵԱՀԿ ժմիկին, դա նախնական գնահատական էր, նաև պետք է անդրադառնամ իրենց մեթոդոլոգիային, որ ինչ էլ որ լինի, իրենց գնահատականը չի արտահայտելու ամբողջական պատկերը։ Ինչ են իրենք անում, իրենք ունենում են մի 200-ից ավելի դիտորդ, որոնք այցելում են տարբեր տեղամասեր, և առավելագույնը 10 րոպե գտնվում են այդ տեղամասում զույգերով։ Այդպես հնարավոր չի հասկանալ ընտրությունների պատկերը, մանավանդ ես ինքս ժամանակին թարգմանիչ եմ աշխատել այդպիսի մի առաքելության համար, և մեզ կցված էր մի վարորդ, որը դատախազության աշխատակից էր, և այն ժամանակ, երբ որ պետք է այցելեինք տարբեր տեղամասեր, ինքը հաղորդումներ էր ներկայացնում համապատասխան ատյանների, և այդ երբ որ հասնում էինք տեղամաս, արդեն ամեն ինչ հրաշալի էր, այդ 2007 թվի մասին եմ խոսում։ Կարծում եմ, որ իրենց մեթոդոլոգիան իրենց հետ էլ խոսելու ընթացքում բազմիցս մեր կազմակերպությունները նշել են, որ այդ մեթոդոլոգիան վերանայման կարիք ունի, և իրենց հնարավորություն չի տալիս ճիշտ գնահատականներ տալու, իրենք էլ ընդունել են դա։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե մենք միակն ենք, ո՞րն էր վերջին հարցը։ Միակը չենք, այդ կուսակցություններ կան, որ ես գիտեմ, օրոն ինչ-որ վարչական դատարանում հայց է ներկայացրել, իմ տեղեկություններով Հայազգային կոնգրես ՀԺԿ դաշինքը եւս սահմանադրական դատարան դիմում է պատրաստվում ներկայացնել, նաեւ գիտեմ, որ մեր առաքելության բացահայտումներն են օգտագործելու այդ դիմումը ներկայացնելիս, և պետք է ուրախությամբ նշեմ, որ դա լավ է, որ մեր նախաձեռնությունը այդպիսի լուրջ հիմքերի վրա է դրել դիտորդությունը, և
օրինակ եվրոպական մարդու իրավունքների եվրոպական դատարանը քննել է մի շարք գործեր, ինձ հայտնի են մոտ 1-10-ից ավելի գործեր Ադրբեջանի դեմ, որտեղ ճանաչել է մեծամասնական թեկնածուների, կուսակցությունների, ընտրական իրավունքի խախտումներ և այդ խախտումների հիմքում եղել են դիտորդական առաքելությունների բացահայտումները։ Եվ կարծում եմ, որ այդ առումով ՀԱԿ-ը ևս շատ լուրջ հեռանկար ունի, որովհետև նախկին գործընթացը կենտրոնական ընտրական հանձնաժողովում ակնհայտ դարձրեց, որ այնտեղ այդ ընտրախախտումների վերաբերյալ բողոքի արդյունավետ քննություն չի իրականացվել։ Տեսնենք սահմանադրական դատարանը ինչ մոտեցում կդրսևորի, եթե սահմանադրական դատարանում էլ արդյունավետ քննություն չիրականացվեց, ապա կարծում եմ, որ եվրոպական դատարանում ՀԱԿ-ՀԺԿ դաշինքի դիմումը լավ հեռանկար կունենա։ Հիմնականում վերահսկվող խախտումներն են եղել, վերահսկվող քվեարկությունն է եղել, ուղղորդումներն են եղել, և այդ մասին մենք ունենք ամենամեծ թիվը խախտումների, դրանք են եղել։ Նաև այդ ընտրակաշարքի դեպքերը, որ դուք նշեցիք, ճիշտ է, մեկ դեպք ֆիքսել էր ձեր լրագրողը, բայց ես վերջերս էլ երեք հենց հրապարակվեց այդ SAS Group-ի այդ հայտնի ձայնագրությունը, ակնհայտորեն այնտեղ կաշարքի խոստման մասին է խոսքը գնում, և ակնհայտ է նաև, որ սա ինչ-որ առանձին պատառիկ չի, եթե ամբողջ համայնապատկերը դիտարկեք, և այդ դպրոցների, մանկապարտեզների, տնօրենների գործունեությունը և սա, և կտեսնենք, որ դա մի ամբողջ սխեմայի մի մաս է, այսինքն համակարգված գործելակարգի մասին է խոսք գնում։ Հարցը հետևյալ ենք, ներողություն պարոն Բարսեղյան, դուք էլ թեպետ կարող է կաները դարան, դուք նշեցիք եվրոպական դատարանում, հա, հայցը կարող է լավ ապագա ունենալ, հնարավորություններ և այլ և այլ, եվրոպական դատարանը, եթե դրական ուրեմն որոշում կայացնի, հայցը բավարարի, ինչ է լինելու, դա իհարկե ընտրությունների արդյունքները չի կասկածի տակ դնելու, կամ չգիտեմ, ընտրությունների արդյունքները չի բեկանելու, այսպես ասած, ինչ է նշանակում եվրոպական դատարանի դրական ուրեմն եզրակացությունը կամ որոշումը սրա հետ կապված, ընդրեմ։ Ուրեմն սա նշանակում է, ճիշտ է, ընտրությունը էլ անդառնալի պրոցես է, հնարավոր չի լինելու հավաքել էլի մեկ արտահերտ ընտրություն անել եվրոպական դատարանի վճիռի հիման վրա, բայց վճիռը ունենալու է մի շարք հետևանքներ, առաջինը կլինի դա, այդ վճիռը լուրջ լծակ կհանդիսանա եվրոպական պետությունների հենց Եվրամիության ձեռքին, ինչը խիստ անցանկալի է Հայաստանի իշխանության համար, որովհետև այդ լրացուցիչ լծակները և լրացուցիչ ճնշումները էլի իցույց են դնում այն, որ Հայաստանը փաստորեն չի կարողանում ինքնուրույն գնալ ժողովրդավարացման և ինքնուրույն և կայուն ժողովրդավարական ավանդույթներով պետություն դառնալ, ի վերջո, ինչը շատ վատ է, և այդ լրացուցիչ ճնշումներն էլ ավելի վատ են անդրադառնալու և պետության հեղինակության և ամեն ինչի վրա։ Նաև եթե այդ կուսակցությունները կամ թեկնածուները իրենք հայցեն բարոյական վնասի փոխհատուցում եվրոպական դատարանում, ապա բավական մեծ գումարների, հնարավոր է, որ եվրոպական դատարանը բավարարի մեծ գումարների չափով այդ բարոյական փոխհատուցումը, և դա ևս թեև մեզ բոլորիս քաչ հայտնի Տիգրան Մուկուչյանը կարծում է, որ հնարավոր է դա հարկատումների գրպանից գնա, այդուհանդերձ շատ դեպքերում գիտենք նաև դեպքեր, ես փաստերի հիման վրա եմ դասում, այդ հաշիվները ի վերջո ներկայացվում են այն մարդկանց, ովքեր կայացրել են որոշումները, և դա այդպես եղել է մի շարք դատավորների վերաբերյալ, ճիշտ է, դրանք այդ հաշիվները այսպես բացահայտ չեն ներկայացվում, բայց դրանք ներկայացվում են, և եթե իշխանությունները այդ հաշիվները, այո, և եթե օրինակ Տիգրան Մուկուչյանը կարծում է, որ այսօր իրեն ասում են այդ որոշումը ընդունի, վաղը
իր համար դա ոչ մի հետևանք չի ունենալու, ապա դա այդպես չի լինելու, վաղը հենց ինքն էլ իր գրպանից դա վճարելու է եւ շատ իզուր է նա այսպես հլու հնազանդ կամակատարի դեպքում դերում բավարարում այդ։ Շնորհակալ եմ, խնդրեմ բարմարս։ Նախորդ հարցի հետ կապված ասեմ, որ երբեք կաշկանդված չենք եղել տարբեր այդ թվում նաև եվրոպական դիտորդական առաքելությունների դիրքորոշմամբ եւ կարծիքով, երբեք մեր գնահատականները չենք կապել այլ կազմակերպությունների, այլ դիտորդական առաքելությունների հայտնած տեսակետի հետ եւ չենք էլ կապելու։ Սա մեկ։ Մյուսը հետեւյալն է, երբ որևէ մեկը հայտարարում է, ով ուզում է լինի, հայտարարում է, թե տեղ են ունեցել ընդրակաշարքի դեպքեր, զանգվածայնորեն կառավարվել է ընտրությունը, վարչական ռեսուրս է կիրառվել եւ միաժամանակ ասվում է, որ տեղ է ունեցել ընտրողների ազատ կամ արտահայտում, կամ ինչ-որ դիտավորություն ունի այդ տրամաբանական հակասությունը չնկատելու, կամ ինչ-որ մեթոդաբանություն ունի, որը մենք չենք հասկանում, իսկապես դժվար է հասկանալ։ Տարիներ առաջ, մարտի 1-ի դեպքերից հետո, ես Եվրամիության մի քանի պաշտոնյաների իրենց հայտարարություններին ի պատասխան, թե չնայած եղած խախտումներին, սա քայլ առաջ էր, բան եւ այլն, ես ուղղակի ստիպված եմ եղել կոշտ հակադարձել, թե ինչպես կտեսնեք, եթե Փարիզի, Ամստերդամի, Բրյուսելի փողոցներում ընտրակերտիկների դեմ ելած ցուցարարներին սկսեն գնդակահարել ձեր փողոցներում, բան։ Ինչ չեք ասում, այսպես զարմացել են, անակնկալի են եկել, բան։ Ըստ երևույթին նման գնահատական տվողների համար մենք 4-5-րդ սորտի աշխարհ ենք եւ բացարձակ անընդունելի է իրենց գնահատականը, բայց իրենց գնահատականն է։ Ավելի խայտարակ բան էլ կա, ԱՊՀ դիտորդների գնահատականը։ Իրենք իրենց աշխարհների հետ են ըստ երևույթին համեմատում։ Եվրոպացիկ ըստ երևույթին մեզ համեմատում են Սոմալիի բանի հետ եւ ասում են, թե լավ է դե, հա, բերեք քաշենք մի քիչ ընդհանրապես, թելը չկտրենք, սրանք չգնան, ընկնեն փոսը։ Գուցե այդ տեսակ մտածողություն ունեն։ Եվ վերջինը, որ կուզեի ասել, մեթոդաբանության հետ կապված, ավելի շատ ընդարձակ մեթոդաբանության։ Իրենք գալիս են այդտեղ շատ-շատ մի 30 հոգով վերջին, ասենք մի 20 քանի օրերին են լինում երկարաժամկետ դիտորդ, մի 200-300 հոգի էլ լինում է կարճաժամկետ։ ԵԱՀԿ-ի Եվրամիության դիտորդների մասին է խոսքը։ Իսկ մենք գիտենք, որ 5 տարի շարունակ, գոնե անցած ընտրություններից հետո, հանրության կամքը շարունակ մշակվել է զարհուրելի գործիքներով։ Դա վարչական ռեսուրսն է, դա իրենց ենթակա հերարցակող զանգվածային լրատվամիջոցների ազդեցությունն է եւ իհարկե վերջին փուլում նաեւ ընտրակաշարքն է։ Իսկապես մարդիկ քվյախցում իրենք մեննակ են եւ կամավոր քվյարկում են, բայց դա վերահսկելու հետ կապված բազմաթիվ ահազանգեր ունենք, որոնց մասին բարձրաձայնել ենք, հայտարարել ենք, կառավարվող քվյարկություն, կառավարվող ընտրություններ, այսպես ասած, եւ իհարկե կառավարվող քվյաթերթիկներ նույնիսկ, սա վերցրու, սա մի վերցրու եւ այլն։ Այս ամբողջի հանրագումարում է, որ մենք ասում ենք, որ ազատ կամ արտահայտում չի եղել։ Օրինակ երեկվա հայտնի ձայնագրության մեջ ես չեմ կարծում, թե որևէ մեկը զենք էր դեմ տվել ծափահարողների գլխին, որ ծափ տան, հա՞։ Մարդիկ ծափ էին տալիս։ Հիմա այդ կամքը որքանով է ինքնուրույն ձևավորվել, որքանով է թելադրվել։ Տարբեր գնահատականներ կարող են լինել։ Կարող է այդ մարդը խոստանում է ընտրակաշարք, Փարիզի ուղեգիր, եսին պաշտոնի բարձրացում, կարող է ասել, մարդը ազատորեն իր կամքը արտահայտել է, եկել նստել ծափ է տվել, ինչ չեք ասում, որ մենք ճնշել ենք այդ մարդու կամքը, կամ տնօրեններ, մանկավարժներ, բան եւ այլն։ Իսկ մենք համարում ենք, որ այդ կամքը լրջորեն բռնաբարվել է։ Մի 170 տարի էլ, որ ետ գնանք, պետք է հիշենք Ամերիկայի Միացյալ Նահանգների ստրուկների ազատումից հետո բազմաթիվները վերադարձան իրենց տերերի մոտ մի քանի ամսից, ասացին, ախպեր, մենք չգիտենք այդ ինչ բան է, էլի այդ ազատությունը, մեր մի ամանկերը տվեք, մենք կծառայենք ձեզ, ինչպես նախկինում ենք ծառայել։ Իր ազատ կամքով է եկել, չէ՞, ինքը վերադարձել է, ազատ արձակվել, հետո վերադարձել է։ Այդ ինչու է այդպես եղել, որովհետև այդ մարդկանց տարիներ շարունակ մշակել են եւ իրենց կամքը իսկապես դեֆորմացվել է։ Ոմանք ասեն, որ սա ազատ կամ արտահայտում է։ Մենք ասում ենք, որ սա ազատ կամ արտահայտում չի եղել։ Սա է տարբերությունը։ Եվս մեկ հարց, հրապարակվող, չգիտեմ, տեսանյութերը կամ ձայնագրությունները, հա, եղած տեսանյութերը ընտրակաշարքի կամ վարչական ռեսուրսի վերաբերյալ
իրավական տեսանկյունից, որքանով են դրանք կուռ փաստեր, որպեսզի ապացուցելի դառնա այն թեզը, որ ռեալ եւ էական ազդեցություն է ունեցել այս ամեն ինչը ընտրությունների արդյունքների վրա, որպես նաեւ իրավական տեսանկյունից այսպես ձեզ եմ ուղում հարցս. Ինչքանով են դրանք փաստ? Ինչքանով են կուռ փաստեր, ապացուցելի այդ ամեն ինչը, որ իսկապես եղել է սահմանափակում կամ արտահայտության, իսկապես եղել է ուղղորդում, իսկապես մարդկանց վրա ճնշում է եղել եւ այլ եւ այլ։ Այդ ձայնագրությունները այնքանով են փաստ, որ իրենք ինչ որ երկրորդ անձի պատմած չեն, այլ ինքնին այդ մարդկանց հենց ձայնն է, իրենց խոսացածն է, և քանի որ այդ կոնկրետ դպրոցների մանկապարտեզների տնօրենների պարագայում դրանք եղել են մի քանի տասնյակ, ակնհայտ է դառնում, որ դա մի ամբողջ համակարգ է։ Այս վերջին ձայնագրությունն էլ սասի էլի գալիս է լրացնելու, որ էլի համակարգի մասին է, համակարգային խախտումների, ճնշումների, ուղղորդումների ազդեցության մասին է խոսքը։ Դա ուղիղ կախված է նրանից, թե ով է հետաքննողը, ովքեր են դատավորները, հա, տասականը կասեր։ Եվ իհարկե, այս տեսակ համակարգում, երբ հանձնարարված է կեղծել, ամեն կերպ քվե հավաքել, քարտ պլանշե տված և օլիգարխներին, և պետական ու համայնքային ապարատներին, նրանց հիմնարկներին, ինչպես կարող է նույն հանձնարարականը տվողը իրավապահ համակարգին հանձնարարել, դա ամբողջը հետաքննել, այդ անեկդոտի ժանրից է, չէ՞, աբսուրդի թատրոն հո չէ։ Իսկ ցանկության դեպքում ակնհայտ էր, որ կարելի էր ոչ միայն այդ ամբողջը բացահայտել, այլև կանխարգել էլ։ Այդ ինչպես է լինում հասարակ սրտից բաների համար քաղաքացիական ակտիվիստներին բռնում տանում փակում են, հա, եւ աչքերի առաջ տեղի ունեցող այս տեսակ զանգվածային քրեական հանցագործությունները չեն կարողանում տեսնել։ Ակնհայտ է, որ քաղաքական իշխանությունը չունի այդ կամքը, ունենա կբացահայտի, այդ ինչ բան է։ Միայն օրինակ երեկվա այդ ձայնագրության հանգամանքները, այսինքն այդ ժողովի հանգամանքների պատշաճ հետաքննությունը կբացահայտի բազմաթիվ թելեր, կապեր ու կապակցություններ, որը ուղղակի Հայաստանի անցած ընտրությունների օրինավորության մասին վերջին պատրանքները փոշի կդարձնի։ Այդ միայն այդ բուրգը հո չէ, այդ մի օլիգարխի համակարգը չէ, ամենուր նույնն է եղել։ Դուք պատկերացրեք, մասնավոր գործատերը, մասնավոր աշխատողի հետ այդպես է վարվում, պետական համայնքային հիմնարկների ղեկավարները, տնօրենները, համայնքապետերը իրենց համակարգի աշխատողների հետ ինչպես վարված կլինեն, այն տնօրենների պատմությունները բան համադրեք, կտեսնեք, որ իսկապես պետության զարթման ուղղակի մի քանի դրվագներ են բացահայտվել։ Եթե չգիտեն ինչպես բացահայտել, ամենայն լրջությամբ եմ հայտարարում, թող ասեն ժողովուրդ, հուշեք մեզ ինչ անենք, քայլ կրենք ինչ է պետք անել, ում կանչել հարցաքննել, ում առերեսում կազմակերպել, ինչ խափանման միջոցներ ձեռնարկել, ինչ արգրավել եւ այլն, եւ այլն, ու կկարողանան իսկապես, պարզ է, որ բանից ենք, ինչ է, երևակայության դաշտից ենք խոսում։ Խնդրեմ, Տիգին Հակոբյան։ 2010 ուղղակի օրինակ էլի, որ ավելի պատկերավոր դարձնեմ, 2012 թվականին ես ու Տիգրան Եգորյանը վստահված անձ էինք Դիմիտրով գյուղում գտնվող տեղամասում, և այնտեղ աղաղակող ընտրախախտումներ էինք ֆիքսել, և կամերայով, և Գրանց Համազյանում, և անգամ հանձնաժողովի նախագահն էր մեզ միացել, այդ ամեն ինչը արձանագրել էինք, հետո երբ որ բողոք ներկայացրեցինք թիվ 17 ընտրատարածքային հանձնաժողով, փոստով էինք ուղարկել, և այդ ծրարը կորավ առեղծվածային պայմաններում, հետո եկանք կենտրոնական ընտրական հանձնաժողով բողոքարկելու, Տիգրան Մուկուչյանը, երբ որ ցույց տվեցինք այդ փոստային անդորագիրը, որ ուղարկել ենք, ասեց, ինչպես կարող եք ապացուցել, որ այս փոստային անդորագիրը այն ծրարի անդորագիրն է, որի մեջ ներկայացրել եք այն բողոքը, որի մասին խոսում եք։ Ուզում եմ ասեմ, իսկականից այդ ինչպես բան… Վայ, Արմավիրի քաղաքապետի դեպքը հիշեք, Թեկնածուի, 7 տարի առաջ էր, 6 տարի առաջ էր, երբ Թեկնածուներից մեկի մերձավորը, մյուս Թեկնածուի փող բաժանող ցուցակներով մերձավորին բռնեց, գրգեց ցուցակներով և փողերով, դրեց մեքենա, տարավ ոստիկանություն, հանձնեց, այդ տանողի դեմ քրեական քործ հարուցեցին մարդ առևանգելու համար,
Ազատություն ռադիոկայանի դեպքը հիշեք հանրակրվեից հետո, կաշարքի տեսանկարահանման մասով վերջում հետաքննիչները պարզեցին, որ մարդը աշխատավարձի պարտք է ունեցել, բերել տվել է, ուղղակի տեղել է նրա տեղամասի մոտակայքում։ Էկուց մյուս օր այն շտաբի նկարահանումը Սիսակի, էլի նույն ճակատագրին է արժանանալու։ Այդ օրը որոշել էին աշխատավարձները բաժանել կամ պարտքեր տալ։ 10,000-ական դրամ աշխատավարձ էին բաժանում այդ մարդիկ, չգիտեմ, եկամտային հարկը չի մուծել, կտուգանենք, թե լավ, ինչ եք խառնվել իրար։ Դե վերջի օրն էր, մյուս օրը թաղում ունեին բոլորը, մեռելոցեր, չգիտեմ ինչ էր, բան, հասկանում եք, այս ախր մենք բացատրելու, սովորեցնելու կարիք չունենք իրավապահ համակարգին։ Բոլոր հետաքննչական մեթոդները իրենք շատ լավ գիտեն, տեխնիկական միջոցներ ունեն, տիրապետում են, կամենային նախնական հսկողություն կանեին, կկանխարգելեին, կխափանեին, իսկ չկարողանալու դեպքում կոնե կբացահայտեին, նույնիսկ մինչև ընտրությունները կամ ընտրությանը օպերատիվ գործողություններ չեն արվել։ Նստած բանն են նայում, թե ես ինչ եմ գրում Facebook-ում, ինտերնետում ինչ կա գրած, օրեր հետո սկսում են ինչ-որ նամակներ ուղարկել, թե մեզ ուղարկեք լրացուցիչ տեղեկություններ։ Գուցե դա էլ է պետք, բայց դա չէ գլխավորը, գլխավորը այդ ամբողջը խափանելն է, դա տեղի չի ունենում, որովհետև Բաղրամյան 26-ի տիրակալը նման հրաման չի տվել, որովհետև շահերի պախում կա, ինքը հանձնարարում է ամեն գնով քվե հավաքել, այդ ամեն գնի մեջ ինչ ասես մտնում է, հետնել հոչի հանձնարարելու, գնացեք հանցագործներին բռնեք, այս այնքան տարական բան է, որ կարիք չկա նույնիսկ մեկնաբանելու, անընդհատ բացատրում ենք սա։ Շնորհակալ եմ, կան այդ հարցեր, հարգելի գործընկերներ, եթե չկան ինչ-որ, եթե բան ավելացնելու, որի մասին մենք չխոսեցինք այս ընթացքում կամ ձեր նույն դիտարկումների մասով, խնդրում եմ, կարող եք ավելացնել, եթե չէ մենք ուղղակի պետք է հատկանշեմ, որ սա վերջին ասուլիսը չէ, եթե ռեզեկույց հարչևում է, մանրամասն ինչը շատ աշխատատար բան է և անպայման կիրազեկվեն։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում տեղ ունեցավ ասուլիս, քաղաքացի դիրոր նախաձեռնության մամուլի ասուլիսը, մեր բանախոսներն էին Լուսնե Հակոբյանը և Լևոն Բարսեղյանը, ներկայացվեց հետընտրական փողոցում ընտրախախտումների բողոքարկման գործընթացի վերաբերյալ դիտարկումները։ Շնորհակալություն։